Կասեք ինչ փոխանցեցիք դեսպանատանը եւ ով է ձեզ հանդիպելու։ Դեսպանատանը փոխանցել ենք, ասել ենք որ օրեր առաջ նամակ ենք փոխանցել, նամակով դիմել ենք Ֆրանսիայի նախագահին, հիմա խնդրել ենք որ համապատասխան ներկայացուցիչն է մեր պատասխանը, տենա գործընթացը որտեղ է, ինչա, ինչ փլումա ասես այ հիմնականը։ Իսկ Ֆրանսիայի նախագահինը ինչ եք փոխանցել, ինչ եք ասել։ Ну, Ֆրանսիայի նախագահին փոխանցել ենք հիմնական մեր հետ կատարված նայղենձե արտացոլված, մենք ինչ կարգավիճակում ենք եւ հիմնականը խնդրել ենք որ առաջնահերթ օգնեն մենք համայնքով, թեկուզ ապրենք Հայաստանի Հանրապետությունում կամ էլ ապաստան տան արդեն Ֆրանսիայի Հանրապետությունում, որպեսզի մենք ինչ պատասխան կլինի։ Ակնկալիքներ ունենք։ Տարական։ Եվ ձեր հաջորդ քայլը ինչ եք անելու, այսքանով ամփոփելու եք եւ հետագա քայլերը։ Այո, այսքանով կամփոփենք, հետո կսպասենք հետագա արձագանքներին արդեն, տենանք ինչա սպասում մեզ։ Այսքան նկատի ունեք, դուք ուզում եք փախստականներով տեղափոխվել Ֆրանսիա բնակության։ Դե եթե մեր պետությունում, այսպես ասած, մեզ տերություն տեր չեն կանոնում մեր պետությունում, մենք էլ մարդ ենք, էլի, մենք էլ պետք է ապրենք։ Իսկ երբ եք դիմել Ֆրանսիայի նախագահին։ Մոտավորապես 25 օր առաջ, մի ամիս առաջ, այդպես։ Այսպես որ շարունակեք, ինձ թվում է հաջորդի համայնքի գոյությունը Ֆրանսիայում ավելի հեշտ կպահվի, քան Հայաստանում, որտեղ այստեղ մեզ անդած սրում են։ Բայց այսօր նաև եկել ենք, ուզում ենք նաև մենք հստակ տեսնում ենք Ֆրանսիայի կողմից մեր հանդեպ արվող քայլերը։ Օրինակ նախագահական երկու թեկնածու այցելել են Հայաստան, մեկն էլ Տիկին Պեկրեսը քաջություն ա ունեցել նա Արցախ, Արցախի հանդիպի Արցախի ժողովրդին, ոգևորի իր ազատագրական պայքարի ճանապարհին, որպեսզի չընկճվեն։ Ընդ որում ես որ հետևում եմ, մի քիչ շատ չեմ խորացել, հետևեց, հետաքրվեցի, պարզվում ա որ Տիկին Պեկրեսը նաև շանսեր ունի հաղթելու եւ երևի հայ ֆրանսական բարեկամական կապերը այս պահի դրությամբ լավ են բավարար են, բայց եթե Տիկին Պեկրեսը, որ չի զլացել այս վատ վիճակում Ադրբեջանի բողոքներին, Ռուսաստանի արգելքներին չանցալով այցելի Արցախ, կարող է մեզ ավելի օգտակար լինի ընտրվելուց հետո։ Դուք խոսեցիք Ռուսաստանի արգելքների մասին, Ռուսաստանը որը ինչ արգելք է դրել։ Նայեք, շատ բան չխոսեք, այն օրը մեկը Facebook-ում ասում է ալյուր էի տանում, ասել են չի կարելի տալել, այն էլ ալյուր, չի կարելի ալյուր տանել Ղարաբաղի, դա փաստաթուղթ ունենա, ինչի դի, ոչ ընդի, և որոշ մարդը, նայեք, ովքեր գնում գալիս էին, խաղապահ զինվոր է, էլի։ Իրան դրել են ընդ որ խաղություն, ասում է հեռախոսդ բացի, տեսնեմ ինչ ես նկարել, քո ինչ գործնա, ինչ եմ նկարել։ Ես մեր բարեկամին նկարելու են տանում, դե ցույց տամ։ Այսինքն իրենց մի քիչ ավելի շատ ֆունկցիաներ են վերագրում, դեր տիրական են զգում և մարդկային օրյանունքների խախտումներ են շատ հաճախ անում։ Էսա։ Իսկ ձեզ, եթե Արցախում ռուսական խաղապահներ չլինեն, ինչ կլիներ Արցախի հետ, որ դուք հիմա դժգոհում եք Ռուսաստանի հետ անվտանգության միջոցառումը։ Ադրբեջանցիները եւ քրդերը եւ ասորիները եւ շումերները բոլորն էլ գիտեն, որ եթե այս պահին Ռուսաստանի խաղապահ զորքեր չլինեն Արցախում, նրանց փոխարեն կլինեին միջազգային խաղապահներ, որ ավելի մարդկային իրավունքները, օրենքները ավելի լավ կպահեն, քան ռուսները։ Այսինքն միջազգային դիտորդներին էիք փողում, ոչ թե խաղապահներին։ Ես ուզում եմ, որ այնտեղ ով խաղապահություն անում, մենակ խաղապահություն անի, քաղաքականություն չանի, չստիպի Արցախի ժողովրդին, որ ռուսերենը երկրորդ պետական լեզու սարքի, սուտ տեղից Խոջալու մզկիթ չսարքեն, ռուսական եկեղեցի չսարքեն, ինչ են անում այնտեղ ռուս խաղապահը, չեմ հասկանում, ինչ պարազեր մի տարվա ընթացքում վրաս բստրեն, եւ ոյ Ստեփանակերտի փողոցը հարցում դեսպանատանը։ Մենք ներկայացնենք, Արտուր եք ներկայացնի։ Մենք ենք ներկայացնում։ Դե կոմոդիկանա դրանա, ես եք խոսում։ Բայց տեսեք, նույնիսկ Ֆրանսիայի նախկին դեսպան Ժոնատան Լակոտը
Եվ նաև Միսկի խմբի մյուս համանախագահպետությունները ՄԱԿ-ը նույնիսկ ողջունել են հրադադարի հաստատումը Արցախում եւ նաեւ Ժոնատան Լակոտը ազգության ռադիոկանալին տված հարցազրույցում նշել էր, որ ռուս խաղապահները անվտանգություն են ապահովում արցախցիների եւ նաեւ ողջունել ռուսական առաքելությունը, այսպես ասենք։ Այսինքն ձեր կարծիքով Ժոնատան Լակոտը պետք է ասել ռուսները դուրս գանգնան այնտեղից։ Ինչ պետք է ասել, Ժոնատան Լակոտը պետք է ասել շնորհակալություն, մենք էլ ենք ասել շնորհակալություն ռուս խաղապաներին, բայց նաև դրա հետ խնդրում ենք, որ իրենց խաղապահությունը չվերացեն քաղաքական միսիայի։ 88 թվականից սկսած այսպիսի տարբերություն կա այդ մոտեցումների ռուսական եւ եվրոպական։ Եթե ամերիկան ու եվրոպացիք ուզում են կարգավորել շարժումը այնտեղ, ռուսները ուզում են կառավարել, հա, հստակ երևում է։ Այնտեղ էլ ասացի, եթե այդպես չի, երեք պետություն համանախագահ երաշխավորում էին Արցախի, որ հարցը առանց կրի պետք է լուծվի, բա ինչու՞ է մեկը հայտնվել այնտեղ։ Ինչու մենակ ռուսները հայտնվեցին այնտեղ։ Ինքը կարող էր, չէ՞, նույնիսկ իր գնալուց հետո կարող էր, չէ՞, թե Ֆրանսիան էլ գա։ Ընդհակառակ երեք փորձագետների մակարդակով ասում են՝ լավա, որ թուրքերն են եկել Աղդան, թե չէ նրանցտեղ ֆրանսիացիները կգան։ Լսել եք երևի։ Չեք լսել, որ մասնակցել էր հայի բերանով, Սերգեյ Կուրգինյանի բերանով, հայ փորձագետի, ասում են՝ լավա, որ թուրքերն են եկել Անդրկովկաս, քանի որ թուրքերը չգային ֆրանսիացիներին գալու։ Տեսեք, բայց Արցախում հիմա Միսկի խմբի համանախագահներից մեկն է եւ նաեւ այս ընթացքում համագործակցում են թե Ֆրանսիայի հետ եւ թե Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ Լեռնային Ղարաբաղի հետ հումանիտար խնդիրներ լուծելու հարցում եւ թե նաեւ հայ-ադրբեջանական կոնֆլիկտը, այսպես ասած, տիրապիճակը թույլատնելու հարցում։ Երևի լրատվական միջոցներից եւ մեդիա դաշտից 100 անգամ լսած կլինեք, տեսած կլինեք, որ ռուսները ասում են Ամերիկան ու Ֆրանսիան, եթե պետք է մասնակցեն, ապա մենակ հումանիտար հարցեր լուծելու հարցում։ Քաղաքական լուծում էլ չի լինելու, կարգավիճակին վերադարձ չի լինելու, պետք է հումանիտար, մենակ Ֆրանսիան, Ամերիկան թողան, փոխան, կարճ ասած այսպես է թարգ, մենք ծախսենք։ Այդպես է ռուսական մոտեցումը, այդպես է թարգմանը։ Սերգեյ Լավրովը, Ռուսաստանի արտգործնախարարը, նշել էր, որ այս ժամանակահատվածում տեղին չէ կարգավիճակի հարցը քննարկելը, ոչ թե ընդհանրապես։ Ընդհանրապեսի մասով որևէ բան չի ասել։ Սերգեյ Լավրովը ասել է, ընդհանրապես կարգավիճակ չի քննարկվել։ Ազատավյալ ժամանակ։ Ոչ, սկզբից այնպես ասել, հետո Ամերիկայի, Ֆրանսիայի ճշմարտ տակ կմկմալով, որ կարող է նաև կարգավիճակ, բայց հիմա պետք է համայնքները հաշտացնենք։ Համայնքները հաշտացնել ինչ ասել է, ուզում են վերադառնան 1920 թվականի մակարդակին, որ հայ ու ադրբեջանցի միասին ապրեն։ Դե Լավրովը ինքն էլ հայա, թող գա գնա ադրբեջանցիների հետ համատեղ ապրի։ Մենք 300 տարվա համատեղ կյանքը մեզ ցույց է տվել, որ թուրքի հետ ադրբեջանցիները եւ խաղաղ պայմաններում են մարսպանում, եւ կռվի ժամանակ են մարսպանում, եւ ընդունակ են գնացքից մարդ գողանան, տանեն Բաքու պատանդ, այնտեղ ցախեն հայերի վրա։ Ոչ մի բան, որևէ ուրա, լավ, համաձայն եմ, ուրա Բաքվի 450,000 հայությունը, ուրա Շամախի հայությունը, Շիրվանի հայությունը, ուրա Չարդախլուի հայությունը, Չարդախլու, որ սովետական պետությանը տվել է 2 մարշալ, մի 20-ի չափ գեներալ, ուր են։ Այդրանք էլ խաղաղ պայմաններում են կորել։ Այսինքն, եթե Սերգեյ Լավրովը կարողանային վստահացնել, որ ինքը հավատում է իր ասածին, ես մեծ սիրով կգնամ Ադրբեջանում կապեմ։ Իսկ ինչ է կանխատեսում, Եվրամիությունը փորձում է հայ-ադրբեջանական կոնֆլիկտը թույլատնելու հարցում միշտ ներգրավվածություն ունենալ, նաև Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ նաև Ռուսաստանը, ըստ ձեզ այս իրավիճակը ի վերջո ուր կտանի, ինչ լուծումներ կլինեն հայ-ադրբեջանական կոնֆլիկտի կարգավորման հարցում, մասնարարպես նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցում, վերջնական համապարփակ։ Ես ոչ Ադրբեջանի, ոչ Թուրքիայի, ոչ էլ որևէ պետության զինական ուժից չեմ վախենում։ Այդ կարգավորումի մասին էլ ասացի, եթե ամերիկացիները փորձում են այստեղ կարգավորել, կարող է ի վնաս մեզ, հիմա կարևոր չփորձում են կարգավորել,
Ռուսները փորձում են կառավարել, ռուսները Ղարաբաղը 1920 թվին որպես խայծ տվել են մանին Ադրբեջանին, որպես, բայց ռուսները պետք է նաև մի բան հաշվի առնեն, նրանք նաև 20 թվականին լրի որպես տեր ու տնորեն, Նախճիվանի որպես տեր տվել են Ադրբեջանին. Հիմա ինչքան է Ռուսաստանի ներկայացվածությունը Նախճիվանում, զրո էլ չէ, երևի մինուս է, Ղարաբաղն էլ է այդ վիճակը ընկնելու։ Ռուսները իրանց այսօր հզոր են զգում, տեր են զգում, ուրա, կարան Նախճիվանում բարասեն։ 22 թվականին ստորագրել են, որ Ռուսաստանը Թուրքիան համաձայնվում են Նախճիվանը տան մի երրորդ կողմի, մենակ ոչ Հայաստանին, այսինքն տալիս են Ադրբեջանին, ոչ մի դեպքում երրորդ կողմին չտան, ռուսները իրանց լրիվ տեր էին զգում Նախճիվանում։ Եվ այդպես սովետական միության հիմա կարան են դեպանալ։ Բայց դուք հիմա բոլշևիկներին եւ ռուսներին նույնացնում եք այս իրավիճակում։ Բոլշևիկները ռուսական իմպերիայի կործանումից փրկության միջոցի համար են հնարվել եւ փրկել են բոլշևիզյան գաղափարի միջոցով փրկել են ռուսական իմպերիան։ Ես տարբերություն չեմ տեսնում, հայերն են որ փոխվել։ Հա, բայց միտքս չասացի, ես ոչ Ռուսաստանից, ոչ Ադրբեջանից, ոչ Թուրքիայից, ոչ Ամերիկայից չեմ վախում։ Ես վախում եմ հայ քաղաքական դասից։ Ինչու? Որտեղ ծայրահեղ անպատասխանատու մարդիկ են, ծայրահեղ, ոչ ժողովրդի ճակատագրով են հետաքրում, ոչ երկրի ճակատագրով են հետաքրում, եւ եթե Ամերիկան, Ֆրանսիա, Ռուսաստանը փորձում են ինչ-որ բան անել, Նիկոլ Փաշինյանը պետք չի մեզ Ղարաբաղը, ավ պետք չի։ Ինչ պետք է անի Ամերիկան դրանից, ո՞վ կամ Ռուսաստանը ինչ պետք է անի։ Եթե Հայաստանի Հանրապետությունը, շատ հաճախ էսպիսի դիսկուրս էլ եղել մեր ժողովուրդներ, ասում են Ղարաբաղցին չեն անկախություն ուզում, Ղարաբաղցին երբեք անկախություն չի ուզել, Ղարաբաղի պատգամավորները 89 թվի դեկտեմբերի 1-ին ստիպելով Հայաստանի պատգամավորներին ստիպել են միասման ակտ հայտարարել։ Իմիջիալոց այդ ակտը ոչ մեկը չի բեկանել, բայց չեն էլ հետևում։ Ղարաբաղցին իրենք են եկել այստեղ խնդրել, պահանջել, որ միանան։ Միանալուց հետո 88 թվականից մինչև 91 թիվը, մինչև Հայաստանը չբրթեց Ղարաբաղին, ասած չէ գնա անկախացի, ոչ մի պատերազմ չի եղել։ Երբ որ Ղարաբաղին Հայաստանը բրթեց, ասած չէ դու անկախ ես, ու միջազգային օրինակ չճանաչես Հայաստանին, այդ ժամանակ թուրքերը հասկացան, որ Ղարաբաղը ոչ թե անկախ, այլ անտեր է, ու հարձակվեցին։ 91 թվից հետո անդադ Կրիմների մեջ են եղել։ Ես վախենում եմ միայն հայ քաղաքական դասից, թուրքի դեմ կարելի է կռվել, ամերիկացու դեմ կարելի է կռվել, ռուսի դեմ կարելի է կռվել, բայց հայկական քաղաքական դասը գլուխը ջայլամի նման կոխմա ավազի մեջ քամակը տնգում, հասկացա՞։ Էսա պատասխանեցին, որ քանի որ ձեր նամակը օգարկված է հասցեատիրոջը եւ պատասխան չկա մինչեւ այսօր, ну պատասխանը կլինի, մենք ձեզ տեղակ կպահենք, այս կամ մի բան։ Այսինքն այսքանով ձեր ակցիան ավարտում եք։ Այո, այսքանով մեր ակցիան ավարտում ենք։ Շնորհակալություն հայտնելով Ֆրանսիայի Ղարաբաղը, որ տարի շնորհավորվել։ Չէ, դուք էլ անդամ մի հատ ժողովուրդ եմ նրա, հետ էլ։ Ժողովուրդ, առաջ եկեք պատա։ Միրոպե, պատաստի վանը կաս ժողովուրդն է։ Միրոպե, կաս դամանը ասեմ, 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 մի փոքր ժողովուրդ չէ։ Շիրովան։ Ահա, դուք գիտեք, մեզ հետ բազմաթիվ անգամ եղել եք այստեղ, մենք նամակներ ենք հղել Ֆրանսիայի կառավարությանը, նոր մեզ դեսպանատնից ասացի, որ նամակը ուղարկված է հասցեատիրոջը, դեռևս պատասխան չկա, պատասխան լինելու դեպքում մեր հետ կապելու են։ Բայց առիթից օգտվելով, ինչպես նորից մի անգամ շնորհավորենք բոլորի նոր տարին, շնորհավորենք Ֆրանսիայի բարեկամ ժողովրդին նոր տարին, շնորհակալություն հայտնենք Ֆրանսիայի բարեկամ ժողովրդին և նրա ղեկավարությանը։ Դուք գիտեք, որ այս վերջին շրջանում Ֆրանսիայի նախագահության երկու թեկնածու այցելել են Հայաստան և Տիկին Պեկրեսը նույնիսկ քաջություն է ունեցել այցելել Արցախ, այնտեղ լսելու արցախցիների ձայնը և տեղ հասցնելու համար արցախցիների պահանջը։ Շնորհակալություն հայտնենք Թուրքիի նորից Ֆրանսիայի ժողովրդին բարեկամ և կառավարության և սպասենք մեր հարցերի լուսմանը։ Շնորհավորենք հայ ժողովրդին նոր տարին, շնորհավորենք
Բեկեք շնորհակալություն հայտնենք նաև մեր լրագրողներին, որտեղ ջանասիրաբար մեր հետ աշխատում են։ Մենակ մեկ-մեկ որ ժողովուրդի մարդկաց խոսում եք, աշխատեք իրենց խոսքերը չգտնեք, մեկ հետ մեկը գարած, բայց իմ խոսքը չեն տվել։ Որ լավ, բոլորիս նոր տարին շնորհավոր ժողովուրդ, մեր ակցիան այսօր սրանով բացնում ենք, բայց հա մի կոչ էլ որ ամեն անգամ անում եմ, դու այսօր քիչ չեք եկել, բայց ելի քիչ հավի չեք, մարդիկ տանը նստած սպասում են, այսա 100 հոգի զանգելու ասի ինչա դառնալու, ինչա լինելուն, փոխարինեք ինչ անենքով ժողովուրդ, ինչ անենք, հավաքվենք միասին իրար գլխին մեր հարցերը լուծենք, մոռացեք ինչա դառնալու, ինչա լինելու և ասեք ինչ ենք անելու, ոնց ենք անելու։